Լիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Այսօր տրվել է Պարեկային ծառայության Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի, Տավուշի մարզերի ստորաբաժանումների աշխատանքի մեկնարկը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Պարեկային ոստիկանությանը ծառայությանը ուղարկել իրավակարգին օրենքի և միևնույն ժամանակ մարդու իրավունքների պաշտպանությանը նրանց արժանապատվության հարգմանը խստորեն հետևելու հանձնարարությամբ։ Ելույթի սկզբում Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ ներկաները 1 րոպե լռությամբ հարգել են ողբերգական դեպքի հետևանքով զոհված զին ծառայողների հիշատակը։ Տեղի ունեցող և ունեցած դեպքերի արձագանքներից որոշները ի ցույց են դնում, որ մենք կարիք ունենք բացի մակերեսին գտնվող փաստերից խորանալ և հասկանալ պրոբլեմները իրենց խորության մեջ, իսկ պրոբլեմները իրականում ոչ թե մակերեսին երևացողներն են, այն պրոբլեմները, որոնք արտահայտվում են ամենատարբեր ոլորտներում, դրանք, եթե կարելի է ասել, ԴՆԹ մակարդակի պրոբլեմներ են։ Եվ այդ պրոբլեմները ծագում են, և խնդիրները ծագում են կարկատանի տրամաբանությունից դուրս գալու բավարար կամքի բացակայության պատճառով շատ հաճախ։ Եվ ուզում եմ ընդգծել, որ Պարեկային ոստիկանությունը հենց կարկատանի տրամաբանությունը հաղթահարելու մեր կամքի ամենավառ դրսևորումներից է, որովհետև երբ որ մենք խոսել ենք Հայաստանի Հանրապետությունում Պարեկային ոստիկանության հիմնադրման մասին, սկզբունքային կարևոր նշանակություն է եղել, որ Պարեկային ոստիկանությունում ամեն ինչ պետք է լինի նոր, սկսած ավտոմեքենաներից, հագուստից, բայց ամենակարևորը մտածողությունը։ Մենք պետք է Պարեկային ոստիկանության և ընդհանրապես ամեն նոր կառույցի հետ բերենք նոր մտածողություն։ Մենք այսպես ենք վարվում կրթության ոլորտում, մենք այսպես ենք վարվում իրավակարգի ոլորտում, մենք այսպես ենք վարվում զինված ուժերի ոլորտում, և սա չափազանց կարևոր մոտեցում է։ Եվ ես ուզում եմ, որ մենք այս տրամաբանության առաջնորդվենք մեր հետագա ամեն քայլը պլանավորելիս և իրագործելիս, որովհետև ինչպես ասված է կտակարանում, նոր գինին հին տիկերի մեջ չի լինի տեղավորել։ Եվ ուզում եմ ընդգծել, որ հիմա արդեն ակնհայտ է, որ մեզ համար կարևորագույն նշանակություն ունեցող ոստիկանության, փրկարար ծառայության, ներքին գործերի համակարգի, վերնագրի ներքո իրականացնող բարեփոխումները ընթանում են շատ հաջող, և մենք պետք է վճռականորեն ավելի որակյալ դարձնենք այս բարեփոխումները։ Ուզում եմ ընդգծել ևս մի հանգամանք, որ շատերը ցուրիմացաբար մտածել են, թե սա բարեփոխում է ոստիկանի դեմ։ Սա բարեփոխում չէ ոստիկանի դեմ, սա բարեփոխում է հանուն ոստիկանի, և սա բարեփոխում է, որը իրականացնում է քաղաքացիական բարեփոխիչները ոստիկանական բարեփոխիչների հետ միասին, բայց սա բարեփոխում է ոչ թե ոստիկանի համար, սա բարեփոխում է քաղաքացու համար, որովհետև սրանով մենք իրավակարգի ծառայությունը, որ մատուցվում է քաղաքացուն, պետք է բարձրացնենք նոր որակի։ Վերադառնալով մտածողության փոփոխությանը, ուզում եմ ընդգծել հետևյալը, որ ահա այդ կարկատանի մտածողության մեջ մարդուն կարգի երավիրելը համարվում է ինչ-որ առումով վատություն։ Մինչդեռ նոր մտածողությունը պետք է արձանագրի, որ մարդուն կարգի իրավիրերը, կարգի, օրենքի, օրինականության, բարևարկության պահպանումը առաջին հերթին հանուն մարդու է։ Որովհետև երբ որ դուք օրինակ կարգազանց վարորդին կարգի եք հրավիրում, առաջին հերթին նրան եք լավություն անում, երբ որ ալկոհոլ օգտագործած վարորդին թույլ չեք տալիս ճանապարհը շարունակել, առաջին հերթին լավություն եք անում հենց նրան, որովհետև հաջորդ քայլով
նրա գործողություններից մեծ հավանականությամբ զոհվելու են կամ տուժելու են հենց նրա ընտանիքի անդամները, հենց նրա հարևանները, հենց նրա բարեկամները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյանը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանի և բարձրաստիճան զինվորականների ուղեկցությամբ այցելել է երկրորդ բանակային զորամիավորում։ Ըստ հաղորդագրության, հունվարի 19-ին հրդեհի հետևանքով զոհված զինծառայողների հիշատակը 1 րոպե լռությամբ հարգելուց ծառայեցի ընկերներին, հարազատներին և ընտանիքի անդամներին կորստյան ծանր վիշտ կիսելու ցավակցության խոսք խղելուց հետո պաշտպանության նախարարը բանակային զորամիավորման հրամանատարական կազմին է ներկայացրել զորամիավորման նորանշանակ հրամանատար գնդապետ Գարեգին Պողոսյանին։ Այնուհետև պաշտպանության նախարարը այցելել է ինժեներասակրավորային վաշտի կացարանում բռնկված հրդեհի ողբերգական դեպքի վայր։ Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության պետ Աշոտ Զաքարյանը պաշտպանության նախարարին է ներկայացրել դեպքի առնչությամբ որոշ մանրամասներ։ Պատասխանատու ստորաբաժանումների ղեկավարներին պաշտպանության նախարարը հանձնարարել է խիստ ուշադրության կենտրոնում պահել հրդեհային անվտանգության պահպանման կանոնները, նմանօրինակ դեպքերը իսպար բացառելու համար։ Սուրեն Պապիկյանը այցելել է նաև մոդուլային զորանոցների կառուցման շինհրապարակներ, տվել համապատասխան հանձնարարականներ զորանոցների կառուցման աշխատանքները պատշաճ և նախանշված ժամկետներում իրականացնելու վերաբերյալ նշված է հաղորդագրության մեջ։ Արդեն 41 օր է, ինչ փակել Աչինի միջանցքը։ Արցախի կառավարության հրապարակած տեղեկագրով 726 տնտեսվարող սուբյեկտ կասեցրել է իր գործունեությունը, մոտ 4000 մարդ կորցրել է աշխատանքը։ Հունվարի 18-ին Արցախում մեկնարկել է կտրոնների տրամադրման գործընթացը։ Հայաստանը կոչ է արել Եվրոպայի խորհրդին ստիպել Ադրբեջանին կատարել Լաչինի միջանցքի վերաբերյալ միևնույն որոշումները։ Թվիտերի իր էջում այս մասին հաղորդագրություն է տարածել Եվրախորհրդում Հայաստանի մշտական ներկայացուցիչը։ Հաղորդագրությունում ասվում է, որ Եվրախորհրդում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Արման Խաչատրյանը փոխնախարարների խորհրդակցության ժամանակ հայտարարել է, որ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շրջափակումը բերում է ծանր հումանիտար հետևանքների Արցախի համար։ Դեսպանը Հայաստանի անունից դիմել է նախարարների կոմիտեին, կոչ անելով ձեռնարկել վճռական քայլեր։ Արցախի առողջապահության նախարարությունից հայտնում են, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ 6 հիվանդներ այսօր տեղափոխվել են Հայաստանի տարբեր մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Արցախի բուժհաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ 11 երեխա գտնվում է նորացնային և վերակենդանացման բաժանմունքներում, իսկ 11 չափահաս քաղաքացի գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 4-ը ծառայող ծանր վիճակում է։ Մինչ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել ընդհանուր 42 հիվանդ։ Արցախում քաղաքացիների դիմելիությունը հիվանդանոցներ աճել է, կապված սեզոնային սուր շնչառական հիվանդությունների թոքաբորբի հետ։ Այժմ եղած ռեսուրսներով հնարավոր է դառնում պացիենտներին անհրաժեշտ բուժօգնություն տրամադրելը։ Ինչ է լինելու հետո, բուժհաստատությունների առօրյայի և բժիշկների մտահոգությունների մասին են պատմում Արցախի հանրային հեռուստաընկերության մեր գործընկերները։ Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքը որպես այդպիսին միակն է Արցախում։ Բազմապրոֆիլ հիվանդների մեծ հոսքը դրանով է պայմանավորված։ Այս պահին վերակենդանացման բաժանմունքում կա 9 հիվանդ, 5-ը ծանր, 2-ը ծայրահեղ ծանր վիճակում են։ Это очень тяжело, вместо того, чтобы заняться непосредственно острыми ситуациями. Դա շատ ծանր է, փոխարենը մենք զբաղվենք անմիջապես սայրահեղ դեպքերով, խրոնիկ հիվանդներին եք սպասարկում, որը պահանջում է մեծ համբերություն, փորձանկողնային հիվանդների հետ աշխատելու։ Վերակենդանացման բաժանմունքը նախատեսված է 13 մահճակալի համար, բայց սպասարկում է բոլոր ծանր հիվանդներին ամբողջ հանրապետությունում։ Գազեխափանման և հովարային անջատումների հետ կապված ծանր վիճակում են հայտնվել խրոնիկ հիվանդները։ Տները չեն տաքացվում, չունեն անհրաժեշտ պայմաններ։ Դժվարացել է հիվանդներին անհրաժեշտ սնունդ հայթայթելը։ Շատերը նաև այդ պատճառով են տնային խնամքի փոխարեն հիվանդներին հիվանդանոց տեղափոխել, սակայն դա էլ առողջապահական հիմնարկների համար է խնդիրներ ստեղծում։ Պետք է հասկանանք, որ պաշարները անվերջ են, եթե առաջիկայում չավարտվի շրջափակումը, ապա բնական է խնդիրներ կառաջանան, սկսած սննդից մինչև հիգիենայի պարագաներ, այլ չեմ խոսում բժշկական դեղերի և բժշկական նյութերի մասին։ Խոսելով Կարմիր Խաչի միջնորդությամբ ծանր հիվանդների Երևան տեղափոխելու դեպքերի մասին, բժիշկ Հայրապետյանը ողջունում է նրանց մարդասիրական քայլը, բայց նաև նշում, որ որպես կանոն նրանք տանում են այն հիվանդներին, որոնց տեղափոխումը հնարավոր է կազմակերպել նստած վիճակում։ Ладно, а что делать с больными, которые нуждаются в экстренной помощи, которые, как правило, лежат? Իսկ ինչ անենք այն հիվանդների հետ, որոնք հատուկ բուժօգնության կարիք ունեն, պարկած են կամ միացած են շնչառական ապարատին, թոքերի արհեստական շնչառությամբ են կամ անգիտակից վիճակում են,
Առայժմ կարողանում են գլուխանել, հիմադներին դուրս են քանում ծանր վիճակից։ Կուզեի, որ պատկան մարմինները քննարկեին նաև նման ծանր հիվանդներին տեղափոխելու հարցը։ Եթե իրավիճակը չհանգուցալուծվի, շատ հնարավոր է, որ բնակչության շրջանում հիվանդացության դեպքերն ավելի շատանան, կապված սեզոնային սուր շնչառական հիվանդությունների թոքաբորբի հետ, ինչը ենթադրում է դիմելույթյան աճ։ Մասնագետի խոսքով, եթե չենք կարողանում ապահովել բնակարաններում անհրաժեշտ ջերմաստիճանը, ապա այդ հիվանդությունների տարածման հավանականությունը մեծանում է։ Մնագավարժն վարոս является то, что вопрос связан с питанием. Պակաս կարևոր չէ նաև սնվելը։ Թվում է հացի պակաս չկա, բայց դա քիչ է, հատկապես որոշակի տարիքային խմբերի համար։ Դա վերաբերում է ինչպես երեխաներին, այնպես էլ մեծահասակներին։ Չկա միրգ և բանջարեղեն, իսկ դրանցում պարունակում են հանքանյութեր, վիտամիններ, որոնք փաստորեն մենք չենք ստանում։ Եվ դրա հետ կապված երեխաների մոտ կարող են առաջանալ աճի խախտումներ, կարող են սրվել մեծահասակների մոտ քրոնիկ հիվանդությունները։ Մեծ խնդիր է նաև մարդկանց հոգեբանական վիճակը, ամենօրյա սթրեսները, որոնք կուտակվում են և հետո տարբեր հիվանդությունների տեսքով արտահայտվում։ Բժշկի կարծիքով պետք է համալիր ծրագիր իրականացվի բնակչության հոգեբանական աջակցությունից մինչև լայն շրջանակի համար ուսուցողական դասընթացներ։ Հույս ունեմ, որ մենք բոլորս դուրս կգանք այդ ամենից ավելի ուժեղացած, պարզապես պետք է զինվենք համբերությամբ, չզայրանանք, օգնենք միմյանց, լինենք ավելի կարեկից։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր Լրատվական։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։